ձեզ, եթերում Civilnet-ի հերթական թողարկումն է եւ այսօր ես իմ գործընկերն եմ Civilitas-ի լրագրող Թաթուլ Հակոբյանի եւ օրակարգի տնտեսական վերլուծաբան Արմեն Աքչատինյանի հետ խոսելու եմ օրվա կարևոր թեմաներից։ Թաթուլ, ամս նոյեմբերի 19-ին եւ 20-ին դիպուկահարների կրակոցից Լեռնային Ղարաբաղում զոհ գնացին երկու ժամկետային զինծառայողներ, ցավակցելով նրանց ընտանիքներին եւ հաշվի առնելով այն, որ թեման բավական ցավոտ է, այնուամենայնիվ կուզեի խոսենք, ի՞նչն է խնդիրը, որ առ այսօր դիպուկահարները դեռ գործում են շփման գծում, եթե կարելի այդպես ձևակերպել, եթե հաշվի առնենք նաեւ այն, որ ԵԱՀԿ Միսկի խմբի շրջանակներում երկու կողմն էլ Հայաստանն էլ Ադրբեջանն էլ պայմանավորվածություններ ունեն դիպուկահարներին հանել շփման գծից, եւ առ այսօր նրանք այնտեղ են։ Գիտեք, շփման գիծը 94 թվականի մայիսյան հրադադարից փոփոխություն չի կրել, բայց փոփոխություն է կրել հետեւյալ իմաստով. Եթե 94 թվականին երկու կողմերի միջև Ղարաբաղյան եւ ադրբեջանական այդ չեզոք, այսպես տարածությունը ասենք 1 կիլոմետր էր, 2 կիլոմետր էր, որոշ տեղերում ավելի քիչ էր, որոշ տեղերում ավելի շատ էր։ Այս ընթացքում հիմնականում ադրբեջանական կողմը, բայց ես գիտեմ առնվազն երկու վայր, որտեղ նաև հայկական կողմը առաջ են գնացել, այսինքն չեզոք գոտու հաշվին կողմերը միմյանց մոտեցել են, եւ այսօր կան տարածքներ, որտեղ մոտավորապես 60-ից 70 մետր հեռավորության վրա են, եւ այս պայմաններում բնականաբար դիպուկահարների համար ավելի նպաստավոր ցավոք ճակերտների մեջ կամ ասենք պայմաններ են ստեղծվում, որպեսզի նրանց եւ նրանց զոհն են դառնում 18-ից 20 տարեկան հայ եւ ադրբեջանցի երիտասարդներ։ Այսինքն, եթե մենք ուզում ենք եւ Ադրբեջանը ուզում է, որպեսզի չկորցնի երիտասարդներ, չունենա որթեկորուս մայրեր, ապա ուղղակի պիտի հետևել ԵԱՀԿ-ի կոչին։ Իդեպ 2008 թվականին Հելսինկիում հատուկ կոչ արվեց, որոնք բավականին բարձր մակարդակով երեք պետությունների երանախագահների, արտգործնախարարների, ամերիկյան կողմը ներկայացնում էր փոխարտգործնախարարը, որ դիպուկահարներին շփման գծի առաջնային հատվածից դուրս բերել։ Ցավոք, Ադրբեջանը այդ կոչը մինչև այսօր անտեսում է, եւ որի պատճառով եւ հայկական եւ ադրբեջանական կողմը, ես կարծում եմ, այս դեպքում տալիս են ուղղակի անիմաստ զոհեր եւ ցավալի զոհեր։ Սրանից որևէ մեկը օգուտ չի ստանում, բացի այն, որ երեք երկրներում, այսպես ասենք, ավելանում են դժբախտ ընտանիքների քանակները, սա կարող եմ ասել։ Թաթուլ, պաշտպանության նախարարությունը հայտարարություն էր տարածել, որով նշում էր, որ պատասխանը ադրբեջանական դիպուկահարներին կլինի ոչ համարժեք, ինչը ենթադրում է, որ շատ ավելի ուժեղ հակառակորդ կողմին պիտի վնաս հասցվի, մարդիկ պիտի հեռանան կյանքից։ Ինչ եք կարծում, նման պատասխանը հնարավոր է, որ ադրբեջանին դրթի, որպեսզի նա ի վերջո հետ քաշի, կամ միջազգային հանրությունը պիտի ինչ-որ ճնշումներ գործադրի, որպեսզի նա հետ քաշի իր դիպուկահարներին շփման գծից։ Միանշանակ ես այս հարցին չեմ կարող պատասխանել, իդեպ ասեմ, որ այս ռազմավարությունը Հայաստանը կիրառում է այս տարվանից։ Գուցե կիրառում է նաև նախկինում, բայց հրապարակապ առաջի անգամ այս տարի է հայտարարվել է ոչ միայն պաշտպանության նախարարի մամուլի խոսնակի շուրթերով հաճախ, այլ նաև պաշտպանության նախարարի գոնե մեկ հրապարակային հարցազրույցի ժամանակ նման բանը ասել, որ մենք կիրառելու ենք անհամաչափ պատժի սկզբունքը։ Սա ենթադրում է, որ եթե ադրբեջանական կողմը սպանում է 18-ից 20 տարեկան երկու հայերի, ապա հայկական կողմը ավելի շատ է սպանում։ Սա հարցի լուծում է, կարծում եմ լուծում չէ։ Կարող է այս ճանապարհով Ադրբեջանը զսպել եւ իր դիպուկահարներին հանել, կարծում եմ ոչ, բայց նաեւ չունեմ պատասխան, իհարկե, թե ինչ պետք է անել այս դեպքում։ Ընդհանուր պատասխանը պիտի լինի հետեւյալը. քաղաքական կամ դրսևորել եւ ուղղակի այդ մարդասպաններին, դիպուկահարները մարդասպաններ են, հետ քաշել առաջին գծից։ Դա շատ լավ, շնորհակալություն Թաթուլ։ Արմենակ, դառնանք տնտեսական դաշտում տեղի ունեցող իրադարձություններին։ Այսօր տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովը տուգանել է մի քանի կազմակերպությունների ոչ բարեխիղճ մրցակցության համար, որովհետև Հայաստանը ներգրվել եւ իրացվել էր բուսասերուցքային խառնուրդ Կարաքի անվան տակ Կարաքի գներով։ Ինչ եք կարծում, այս միջոցառման միջոցով հնարավոր կլինի կանխել, կարգավորել դաշտում տեղի ունեցող ախտումները։ Արդյոք, ինչպես նշեցիր, իսկապես Կարաքի փոխարեն վաճառվում էր սպրետ, որը ինքը իր մեջ պարունակում է բուսական եւ կենթանական խառնուրդ, ինքը բուսական մարգարինից մի փոքր ավելի բարձր է, բայց ավելի ցածր է իր որակով,
նաև կարագից եւ նաև գնային լուրջ տարբերություններ կան, մոտ 1000 դրամից ինքը պետք է որ ավելի էժան լիներ։ Ու մեր տնտեսվարողները ինչպես հաճախ օգտագործել են եւ դիրքի գերիշխող ոչ գերիշխող են անբարձրիշ մրցակցություն են ցուցաբերել եւ 10 տնտեսվարող ստուգանվեցին ու յուրաքանչյուրը 3 միլիոնով գումարային արդյունք դա 30 միլիոնն է։ Ու հա բյուջեն գումար մուտքա գրվեց 30 միլիոն, չար այսպես ասենք չակերտավոր պատժվեց, բայց այն սպառողը որ նաև պարշի թե այդ սպառողներին որքան ժամանակ է դա վաճառվել, որովհետև հանձնաժողովը նման տվյալներ չունի, թե այդ չարաշահումը տեղի ունեցել 1 օր, 2 օր, թե 1 ամիս կամ ավելի շատ ժամանակ։ Այսինքն սպառողը շահունակել է գնել կարագի փոխարեն սպրեդ, ու իսկ սպառողին որևիցե մեկը չի հայտնել ներողություն կամ նույն գումարային կամ չգիտեմ այլ ինչ որ փոխհատուցման ձևով։ Այստեղ ցույց է տալու որ հանձնաժողովը որը կոչված է պաշտպանել տնտեսական մրցակցությունը պոստֆակտում է արձանագրում դեպքերը, այն դեպքում երբ որ միշտ ուժում է սպառողը, նաև հարց է առաջանում թե ինչով է զբաղված եղել սննդի անվտանգության պետական ծառայությունը, որի ղեկավարը կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախկին փոխնախագան էր Բաղչագուլյան։ Ինչով են իրենք զբաղվել, որովհետև իրենք պարտավոր են վերահսկեն, որովհետև յուրաքանչյուր կարագի եւ այդ տվյալ ապրանքների հետ կապված պետք է լինի սերտիֆիկատ եւ հավաստագիր, որը վկայում է, որ դա իսկապես կարագ է։ Արմենակ, իսկ օրենքը ենթադրում է կամ թույլ է տալիս պատասխանատվության ենթարկել սննդի վերահսկողության վարչության անգործունեության համար։ Ես ամենայն հավանականությամբ երևի թույլ է տալի, բայց պարզապես հարց է առնում, որքանով դա հնարավոր է կյանքի կոչել եւ կիրառել։ Սպառողները նույնպես կարող են այսօր գնալ եւ դատարան դիմել իրենց իրավունքները ոտնահարելու համար եւ դատի տան տնտեսվարող սուբյեկտներին, որոնք դա վաճառել են։ Թե դրա արդյունքում ինչպիսի ինչ արդյունք կունենա դա դատարանում, ես անկեղծ ասած չեմ կարող ասել։ Իսկ 3 միլիոնը կարծում եք բավարար թիվ է կամ բավարար պատիժ է, որպեսզի հետագայում նրանք չանեն նույն գործունեությունը, եթե հաշվի առնենք նրանց ընդհանուր եկամտաշրջանառությունը, որի մեջ 3 միլիոնը իմ կարծիքով շատ փոքր թիվ է։ Քանի դեռ որ հանձնաժողովը չի նշում, թե որքան ծավալ, ինչքան ինչ ժամանակահատվածում է տվյալ իրավախախտումը տեղ ունեցել անբարձրիշ մրցակցությունը, ինչ ծավալների մասին է խոսքը գնում, որքանով են իրենք իրացրել, դժվար է ասել դա համահունչ է թե ոչ։ Ըստ իս դա ոչ, 3 միլիոնը բավականին փոքր գումար է, եթե նայում ենք որքան հերացվել, ընդամենը Հայաստանում սպառվում են, եթե հաշվի առնենք 3 օրում տնտեսվարողները բոլորը միասին, եթե վաճառեն կարագի փոխարեն սպրեդ, իրենք արդեն այդ գումարները ամբողջությամբ փոխհատուցած կլինեն 30 միլիոնը։ Ու ինձ թվում է դժվար թե 3 օր ընդամենը այդ խախտումը տեղ ունեցած լինի։ Համենակ ինչ է կարծում, իսկ ինչ պիտի արվի անբարեխիղճ մրցակցությունը Հայաստանում առհասարակ կանխելու կամ գոնե նվազեցնելու համար։ Անբարձրիշ մրցակցությունը կանխելու համար նախ պետք է հասկանալ իրական պատճառը, թե ինչու են գնացել նման տնտեսվարողներ, 10 տնտեսվարող նման քայլի։ Չի բացառում, որ իրանք գաղտնի համաձայնություն են ձեռք բերել եւ որոշել են այդ ճանապարով գնալ։ Ասում նշվում է, որ իհարկե գերշահույթներ ստանալու նպատակ է, բայց նաեւ պետք է հաշվի առնել, որ կարակում գոյություն ունի գերիշխող դիրք ունեցող տնտեսվարող սուբյեկտը, պարոն Ալեքսանդր Սամվելի ընկերությունը Ալեքս Գրիգը, որը վերահսկում է շուկայի 35%-ը, եւ չի բացառում, որ տվյալ ընկերությունն է միգուցե թելադրել խաղի կանոնները, որ մյուս փոքր տնտեսվարողները շուկան դիմագրավելու եւ ինչ-որ եկամուտներ ստանալու համար դիմել են նման քայլի։ Հանձնաժողովը այդ հարցերին պատասխաններ չի տալի եւ բավարարել ընդհանրապես 30 միլիոնով տուգանելով եւ կարծես գտնում է, որ իր աշխատանքները այդ հարցում ավարտված է։ Շատ լավ, շնորհակալություն Արմենակ։ Թաթուլ, խոսանք ներքաղաքական մի զարգացումից։ Այսօր ժառանգություն, կուսակցության նախագահ Ռաֆի Հովանիսյանը նամակով դիմել էր երկրի նախագահին, առաջարկելով, որ եթե ցանկանում եք իրականացնել արդար թափանցիկ ընտրություններ, ապա իրականացրեք մի քանի քայլեր, քայլերից մի քանիսը ուղղակի կուզեին թերցել։ Ձեր եւ պետական գործող բոլոր պաշտոնյաների հրաժարումը բարձր ուսումնական հաստատությունների հոգաբարձությունների խորհրդի նախագահի եւ համապատասխան այլ պաշտոններից, ձեր իսկ ուսակցության գործնեության բացառումը նախագահական նստավայրում ու նման այլ կարգի 10-12 կետից բաղկացած առաջարկություններով դիմել էր հանրապետության նախագահին, ինչպես է գնահատում քայլը եւ ինչ ազդեցություն կունենա։ Եթե այդ քայլերը հանրապետական կուսակցությունն ու իշխանությունները նախագահի գլխավորությամբ կատարեն, ապա կարող ենք ասել, որ առաջիկա եւ նախագահական խորհրդարանական եւ նախագահական ընտրություններում պարտվելու են։ Ես կարծում եմ, որ խորհրդարանական ընտրություններում, եթե այս քայլերը կատարվեն,
հանրապետական կուսակցությունը ոչ միայն բարգավաճ Հայաստանին կպարտվի, այլ նաև կպարտվի դիմությանը։ Այսինքն, եթե ձևակերպեմ կարճ, Ռաֆի Հովանիսյանը Սերժ Սարգսյանին ասում է՝ «Պարտվի առաջիկա ընտրություններում»։ Եվ բնականաբար Հայաստանի իշխանությունները չեն կատարի այս քայլերը, որքան էլ որ դրսում նրանք հայտարարություններ են անում, երթվում են, որ մենք նվիրված ենք Հայաստանի ժողովրդավարությանը բարեփոխումներին։ Հայաստանի իշխանությունների մոտ հակասություն կա գործի և խոսքի միջև, նրանք ասում են մեկ բան, անում են բոլորովին այլ բան։ Նրանք ասում են, որ ընտրությունները չեն կեղծել, ընտրությունները կեղծում են։ Նրանք ասում են, որ բռնություններ չեն կիրառի, ժողովրդի նկատմամբ բռնություններ կիրառում են։ Այստեղ կա հակասություն և լավ կետեր է, պարոն Հովանիսյանը շատ լավ ճիշտ է նշել այն տեղերը, որտեղ նաև վարչական ռեսուրսն է օգտագործում, մարդկանց դնում են պատանդային վիճակի մեջ, նաև օգտագործում են նրանց տարբեր նպատակներով, բայց կարծում եմ, որ սա չի իրականանալու բան է, որովհետև եթե իրականանա, իմ կարծիքով իշխանությունները ուղղակի ընտրություններում կպարտվեն։ Իսկ հնարավոր է, որ հասարակությունն անդիմադիր մի քանի կուսակցությունների միջոցով փորձի պարտադրել իշխանություններին գնալ փոփոխությունների այս ժառանգության նկարագրած ճանապարհով։ Չեմ կարծում, որովհետև չեմ կարծում, որ հայ հասարակությունը այսօր ունի այդպիսի պահանջ, որպեսզի ընտրությունները չկեղծեն։ Այդպիսի պահանջ ես չեմ տեսնում։ Շատ լավ, շնորհակալություն Թաթուլ, շնորհակալություն Արմենակ, շարունակեք հետևել Civilnet-ին։